Էպիկենտրոն լրատվական ծրագիրը շարունակում է աշխատանքն ուղիղ եթերում բարի երեկո։ Նիկոլ Փաշինյանը հերթական հեռախոսազրույցն է ունեցել Էմանուել Մակրոնի հետ, Հայաստանի վարչապետը և Ֆրանսիայի նախագահը քննարկել են Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակը և ռազմական գործողություններում տեղի ունեցող զարգացումները։ Փաշինյանը շնորհակալություն է հայտնել պատերազմը սանձազերծելու անթույլատրելիության վերաբերյալ Ֆրանսիայի սկզբունքային և կառուցողական դիրքորոշման համար։ Կողմերը անթույլատրելի են համարել օտարերկրյա աղբեկի զինյալների ներգրավումը ռազմական գործողություններին։ Մակրոնը կարևոր է համարել ռազմական գործողությունների շուտափույթ դադարեցումը և խաղաղագործընթացի վերականգնումը համաձայն Մինսկի խմբի համանախագահ երկրների նախագահների հոկտեմբերի 1-ի հայտարարության։ Վարչապետը անընդունելի է համարել Թուրքիայի և նրա կողմից հովանավորվող աղբեկիչների ներթափանցումը տարածաշրջանը, ընդգծելով, որ առանց այդ ապակայունացնող ուժերի դուրս մղման հնարավոր չէ վերականգնել տարածաշրջանային անվտանգությունը։ Էմանուել Մակրոնը Արցախում ստեղծված իրավիճակը քննարկել է նաև Իլհամ Ալիևի հետ։ Ռոյթերս գործակալությունը վկայակոչելով Ելիսեյան պալատի հայտարարությունը նշում է, որ Մակրոնը Մինսկի խմբի շրջանակներում բանակցությունները վերսկսելու համար առաջարկել է նոր մեթոդ։ Ըստ Ֆրանսիայի ղեկավարի, աշխատանքը կսկսվի այսօր երեկոյանից, քանի որ ինքը ակտիվացրել է միջնորդի իր ջանքերը որպես ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ, երկրի նախագահ։ Փաշինյանը ավելի վաղ հեռախոսազրույց է ունեցել նաև Վլադիմիր Պուտինի հետ։ Հայաստանի և Ռուսաստանի ղեկավարները շարունակել են Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակի քննարկումը և խորը մտահոգություն հայտնել շարունակվող ռազմական գործողությունների կապակցությամբ։ Կողմերը նաև մտահոգություն են հայտնել ռազմական գործողություններում մերձավոր արևելքից օտարերկրյա գրոհայինների և անօրինական ռազմական խմբավորումների մասնակցության առնչությամբ։ Փաշինյանը վերստին ուշադրություն է հրավիրել Թուրքիայի խիստ ապակայունացնող վարկագծի և ռազմական գործողություններին միջամտելու հանգամանքի վրա։ Ռուսական կողմը կարևորել է ռազմական գործողությունների շուտափույթ դադարեցումը և խաղաղագործընթացի վերսկսումը համաձայն Մինսկի խմբի համանախագահպետությունների ղեկավարների հոկտեմբերի 1-ի հայտարարության, ձեռք է բերվել շփումները շարունակելու պայմանավորվածություն։ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահները կոչ են անում Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում պահպանել քաղաքացիական բնակության պաշտպանության միջազգային պարտավորությունները։ Այսօր տարածած հայտարարության մեջ միջնորդները խստորեն դատապարտում են շարունակվող բռնությունները Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում, ինչպես նաև Հայաստանի ու Ադրբեջանի տարածքում շփման գծից հեռու գտնվող օբյեկտների վրա։ Համանախագահները իրենց անհանգստությունն են հայտնում քաղաքացիական բնակության շրջանում զոհերի թվի ավելացման վերաբերյալ հաղորդումների կապակցությամբ։ Քաղաքացիական անձանց վրա հարձակումները կամ սպառնալիքները անթույլատրելի են որևէ պարագայում։ Համանախագահները կողմերին կոչ են անում լիովին պահպանել քաղաքացիական բնակչության պաշտպանության իրենց միջազգային պարտավորությունները։ Համանախագահները նաև ընդգծում են, որ բռնության էսկալացիային արտաքին կողմերի մասնակցությունը խարխլում է տարածաշրջանում կայուն խաղաղության հասնելու ջանքերը։ Վկայակոչելով 3 համանախագահ երկրների նախագահների հոկտեմբերի 1-ի հայտարարությունը, համանախագահները կրկին կոչ են անում անհապաղ դադարեցնել ռազմական գործողությունները և վերսկսել առարկայական բանակցություններն առանց նախապայմանների։ Համանախագահները նաև կոչ են անում անհապաղ հումանիտար հրադադարի հասնել, որպեսզի ապահովի զովազին ծառայողների աճյունների վերադարձը ԵԱՀԿ և Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի հետ համատեղ։ Սահմանին իրավիճակը շարունակում է մնալ լարված, հակառակորդը հեռահար հրթիռային միջոցներով 2 անգամ հարվածել է Ստեփանակերտին, տուժել են մեծ թվով խաղաղ բնակիչներ։ ՊՆ ներկայացուցիչ Արծուն Հովանիսյանը հայտնել է, որ հոկտեմբերի 2-ի ժամը 21-ի դրությամբ հայկական կողմը ռազմաճակատում ոչնչացրել է Ադրբեջանի 540 զինվորականին։ Իսկ հայ-ադրբեջանական սահմանի ամբողջ երկայնքով իրավիճակը համեմատաբար հանգիստ է։ Երևանում կայացած ասուլիսում փրկարար ծառայության քաղաքացիական պաշտպանության վարչության պետն էլ ներկայացրել է քաղ պաշտպանության ազդանշանները և բնակչության վարվելակերպ պի կանոնները։ Սահմանին մարտերը շարունակվում են, թշնամին շարունակում է կրել մեծ կորուստներ։ Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանը ամփոփեց ժամը 21-ի արդյունքները։ Հակառակորդը այս ժամերի ընթացքում կորցրել է 540 սպանված, ավելի քան 700 վիրավոր ունի։ Ամբողջովին բոլոր տեսակները միասին վերցած, այդ թվում նաև անվավոր զրահապատ տեխնիկան մոտ 45 միավոր զրահատեխնիկա։ 6-ը ինքնաթիռ, որոնցից մեծ մասը, ինչպես այսօր ցերեկը հայտնեցինք, օդում չեն խոցվել։ 3 ուղաթիռ և 6 ATS։ Թշնամու Թիրախում խաղաղ բնակչությունն է, թիրախավորում են մեծ դրամաչափի զենքերից։ 2 անգամ հարվածել են Հադրութին, 2 անգամ Ստեփանակերտին, տուժել են մեծ թվով խաղաղ բնակիչներ, վնասվել շինություններ։ Իրավիճակը այս պահին շարունակում է մնալ լարված, մարտերը շարունակվում են, նույն ծանրության այսպես ուղղությունները հյուսիսը և հարավն են, մեր զինվաճուրը շարունակում են հիմնականում պաշտպանողական,
բայց որոշ տեղերում նաև այլ բնույթի մարտական գործողություններ։ Լրագրողները հետաքրքրվեցին, թե արդյոք Երևանը պատրաստվում է ՀԱՊԿ գործընկերներին ներկայացնել երեկվա անօթաչուների Հայաստանի տարածք ներթափանցման ապացույցները։ Ամեն ինչ էլ ներկայացնելու ենք հերթով, կարգով, ինչպես ասում են զինվորականները շարքով։ Հայ-ադրբեջանական սահմանի ամբողջ երկայնքով իրավիճակը համեմատաբար հանգիստ է, նշեց Արծրուն Հովանիսյանը։ Համեմատելի չի Արցախի սահմանում և ինչպես տեսնում ենք նաև Ստեփանակերտում տեղի ունեցածի հետ։ Թեև այսօր չկա դրա անհրաժեշտությունը, սակայն այն փրկարար ծառայության քաղաքացիական պաշտպանության վարչության պետը ներկայացրեց քաղպաշտպանության ազդանշանները և բնակչության վարվելակերպի կանոնները, հիշեցրեց օդային տագնապ ազդանշանը տրվում է շչակներով։ Ցանկանայի հիշեցնել, որ եթե գտնվում եք տանը, անհրաժեշտ է հնարինս կարճ ժամանակահատվածում վերցնել ձեր այդ առաջի անհրաժեշտության իրեր, առարկաներ, որոշակի քանակությամբ սնունդ, ջուր, փաստաթղթեր, անձամբ հագնվեք, հագցրեք ձեր զավակներին և ծերերին, եթե կան տանում, և առանց խուճապի մատնվելու ուղևորվեք դեպի մերձակա պաշտպանական կառույցները։ Քաղաքացիական պաշտպանության վարչության պետի խոսքով, եթե գտնվում եք դրսում, ապա պետք է որոշել ամենաապահով տարածքը և շարժվել այնտեղ։ Եթե տրանսպորտային միջոցում եք, պետք է անվտանգ կանգնեցնել տրանսպորտը և ուղևորվել դեպի մերձակա պաշտպանական կառույցները։ Եթե աշխատանքի վայրում եք, պետք է հետևել տրվող հաղորդագրություններին։ Եթե չկան, պետք է դուրս գալ տարածքից և ուղևորվել անվտանգ վայր։ Պաշտպանական կառույցները դրանք նկուղներն են, կիսանկուղային հարկերը, մետրոպոլիտենը, ստորգետնյա այլ կառույցներ, ստորգետնյա ավտոկայանատեղիները, եթե գտնվում եք բնակավայրերից դուրս, օգտագործեք տեղանքի առանձնահատկությունները, դրանք կարող են լինել տարբեր ջրատարներ, խորացված այլ կառույցներ, խորշեր, տեղանքի առանձնահատկությունների ձեռնելով այլ տեղական մարմիններ, որոնք կբարձրացնեն ձեր պաշտպանվածության մակարդակը։ Բոլոր դեպքերում այն պաշտոնյայի խոսքով պետք է խուճապի չմատնվել։ Իզաբելա Հովանիսյան, Էպիկենտրոն։ Ժամը 16-ի սահմաններում էլ Արցախի պաշտպանության բանակը ճշգրիտ հարվածներով խոցել է հակառակորդի 5 միավոր ինքնաթիռ և 3 միավոր ուղղաթիռ։ Ճակատի տարբերողություններով մարտերը շարունակվում են ամբողջ օրվա ընթացքում, ադրբեջանցիները շարունակել են թիրախիտակ պահել խաղաղ բնակավայրերը, վնասվել են բազմաթիվ ենթակառուցվածքներ։ Թիրախավորվել է նաև Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայության շենքը, իսկ Մարտակերտում հրետակոծության հետևանքով վնասվել է միջազգային և տեղացի լրագրողներին տեղափոխող միկրոավտոբուս։ Օրվա ընթացքում մինչև այս պահը ոչնչացված 6 ինքնաթիռ, 3 ուղղաթիռ և 2 աթսը, սա օրվա վիճակագրությունից ու մեր տղաների նախասիրությունից։ Մերոնք այսօր նաև T-90 տանկ են խոցել, լավ էլ հեշտ էր, ասում է Արծրուն Հովանիսյանը։ Այս հրթիռակոծությունը Հայաստանն Արցախին կապող Հակարգետի կամրջի վրա է։ Հակառակորդն այն խոցել է իսրայելական արտադրության Լորա հրթիռով։ Ագրեսոր ու ահաբեկչական Ադրբեջանը բալիստիկ հրթիռներով թիրախավորել է քաղաքացիական օբյեկտները։ Օրվակեսից հետո թիրախում էր նաև Ստեփանակերտը, մայրաքաղաքը ռմբակոծվել է, տուժել են շենք շինությունները կամ վիրավորներ, առավել շատ վնասվել է փրկարարական ծառայության շենքը։ Բարեբախտաբար զոհ չունենք, բարեբախտաբար ունենք 10 վիրավոր և օգտվելով առիթից ուզում եմ նշել, որ ոչ մի տարբերություն չի դնում մեր հակառակորդը, ես կարող եմ ասել մեր թշնամին, Թուրքիայի աջակցությամբ ոչ մի տարբերություն չի դնում, ոչ մի հաշվի չառնում ոչ մի կառույց։ Ստեփանակերտում աշխատում են նաև իմ գործընկերները, եւ այն պահին, երբ Էպիկենտրոնի թիմը նկարահանումներ էր անում ռմբակոծված հատվածներում, օդային տագնապի ազդանշանն է միացել։ Վերջին օրերին այն հաճախ է լսվում։ Ժամը 14-ի սահմաններում հենց այս հատվածում է պայթել ռումբը, վնասելով արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը։ Հենց այս պահին էլ մեզ տեղեկացրին, որ երկնքում անօթաչու թռչող սարք է հայտնվել և մենք պետք է արագ լքենք տարածքը։ Հակառակորդն այսօր էլ թիրախավորել է միջազգային ու տեղական մեկ տասնյակ լրագրողների Մարտակերտ տեղափոխող մեքենան։ Բարեբախտաբար հրետակոծության հետևանքով տուժածներ չկան։
Այս միջադեպի ու հակառակորդի ագրեսիայի պատասխանը դեռ կեսօրին ցույց տվեց պաշտպանության բանակը։ Հրապարակված տեսանյութում երևում էր, թե ինչպես է ոչնչացվում նրանց տեխնիկան ու զորքը։ Պաշտպանության նախարարությունը պաշտոնապես հերքեց նաև Ադրբեջանի պաշտոնական շրջանակների այն հայտարարությունները, թե իբր Հայաստանի տարածքից տոչկա ու մարտավարական հրթիռային համալիրից թիրախավորվում և հրթիռակոծվում է Ադրբեջանը։ Չնայած այն հանգամանքին, որ արդեն մի քանի օր է Ադրբեջանի կողմից ԱԹՍ-ներով և տարբեր դրամաչափի հրետանային միջոցներից թիրախավորվում են վարդեն իսկ քաղաքի շրջակա բնակավայրերը, Հայաստանի տարածքից Ադրբեջանի ուղությամբ դեռևս որևէ հրթիռ չի արձակվել։ Պաշտպանության նախարարությունը ադրբեջանական կողմին խստորեն հորդորում է ձեռն պահմանալ նման սադրանքներից և Հայաստանի Հանրապետության զինված ուժերին չդրդել իրական հրթիռային հակահարվածների իր բոլոր հետևանքներով։ Պաշտպանության նախարարությունը այդ հայտարարությունը համարում է ակնհայտ կեղծիք և իրականությանը չհամապատասխանող։ Աիդա Կարապետյան, Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։ Մարդասիրական գործառույթներ իրականացնող անձանց և պետական մարմինների թիրախավորումը ևս մեկ անգամ փաստում է, որ Ադրբեջանը ռազմական գործողություններ է վարում, կոպտորեն խախտելով միջազգային մարդասիրական իրավունքի նորմերը, ներառյալ կատարելով պատերազմական ծանրագույն հանցագործություններ, հայտարարել է Արցախի մարդու իրավունքների պաշտպան Արտակ Բեգլարյանը, խստագույնս դատապարտել է Ադրբեջանի կողմից սեպտեմբերի 27-ից սկսած ամեն օր իրագործվող պատերազմական հանցագործությունները, այդ թվում արտակարգ իրավիճակների պետական ծառայության այսօրվա թիրախավորումը։ Պաշտպանը կոչ արել միջազգային հանրությանը հստակ գնահատական տալ Ադրբեջանի գործողություններին, պաշտպանելով Արցախի ժողովրդի իրավունքները։ Այսօր Ստեփանակերտը առաջին անգամ շատ խոշոր հրթիռային միջոցներից հարվածներ է ստացել։ Նախքան այդ էլի Ստեփանակերտը որոշակի հարվածներ ստացել է սեպտեմբերի 27-ին ու հետագա օրերին, բայց դրանք այս տրամաչափի զենքերից չեն եղել։ Այստեղ շատ կարևոր է ընդգծել, որ Ադրբեջանը նպատակային կերպով թիրախավորել է մարդասիրական գործառույթ իրականացնող մարմին, այսինքն արտակարգ իրավիճակների ծառայությունը։ Ինչի հետևանքով նախնական տվյալներով 7 վիրավորներ կան քաղաքացիական բնակչության ու ծառայության աշխատակիցների շրջանում, որոնք միանշանակ կոմպատան չեն, այսինքն զին ծառայողներ չեն, այլ հակառակը մարդասիրական գործառույթ են իրականացնում, և վիրավորներից մի քանիսը բավականին ծանր վիճակում են գտնվում։ Ես քիչ առաջ եկել եմ հիվանդանոցից, նաև առողջապահության նախարարության հետ զրույց ունեցա, որպեսզի հասկանամ, թե այսօրվա վիրավորները ինչ առողջական վիճակում են գտնվում, և կեսօրվա դեպքերի, և նաև երեկոյան դեպքի։ Իսկ վաղվանից Արցախում սկսելու են նորոգել հակառակորդի հրետակոծության և ռմբակոծության հետևանքով վնասված տները և բնակելի շենքերը։ Լրագրողների հետ չեպազրույցում ասել է պետնախարար Գրիգորի Մարտիրոսյանը։ Արցախին օգնելու համար Հայաստան Համահայկական Հիմնադրամը և պետնախարարությունը դրամը հավաքել են, հավաքվել է 19 միլիոն դոլար, քանի որ սահմանափակվել է նաև Հայաստանից դեպի Արցախ մուտքը և ելքը, վաղվանից նաև թեժ գիծ կգործի այդ հարցերի համար։ Պատասխանելով ապաստարանների մասին Էպիկենտրոնի հարցին, Գրիգորի Մարտիրոսյանը նշել է, որ դրանք լիովին բավարարում են մարդկանց որպես օթևան ծառայելու համար։ Ունենք հնարավորություն ամբողջ բնակչության հաշվարկով թաքստոցների, նույնիսկ ունենք որոշակի հավելյալ ռեսուրսներ անհրաժեշտության դեպքում, այդ գործընթացը համակարգվում են ու Ստեփանակերտ քաղաքում քաղաքապետարանի կողմից և այսպես արագ արձագանքման օպերատիվ շտաբի շրջանակներում, նաև թաքստոցներում մնացող բնակիչներին տարբեր խնդիրների առաջացման դեպքում ցուցաբերվում է անպատասխան աջակցություն։ Օտարերկրյա զինյալ ահաբեկիչներով համալրված Ադրբեջանի զինված ուժերը, անկարող լինելով 6-օրյա մարտերի ընթացքում հասնել որևէ հաջողության, մարտի դաշտում ձեռնամուխ են եղել Արցախի խաղաղ բնակչության դեմ զանգվածային ոչնչագործությունների իրականացմանը։ Այս մասին նշված է Հայաստանի ԱԳՆ հայտարարության մեջ։ Հարձակումները մեծամասամբ իրականացվում են Թուրքիայի կողմից ռազմատեխնիկական գործակցության շրջանակներում Ադրբեջանին տրամադրված զին տեխնիկայի և սպառազինության օգտագործմամբ և թուրքական ռազմական մասնագետների համակարգմամբ։
Միաժամանակ փորձելով արդարացնել Արցախի դեմ սանձազերծած պատերազմի ընթացքում թույլ տրված միջազգային հումանիտար իրավունքի այս և այլ կոպիտ խախտումները, Ադրբեջանը ստահոտ լուրեր է տարածում, իբր թե հայկական կողմից իր քաղաքացիական բնակավայրերի թիրախավորման վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետությունը խստորեն դատապարտում է ադրբեջանա-թուրքական դաշինքի այս հանցագործությունը և վերահաստատում իր վճռականությունը Արցախի իշխանությունների հետ համատեղ բոլոր միջոցներով չեզոքացնելու Արցախի ժողովրդին ուղված գոյութենական ցանկացած սպառնալիք։ Հայկական կողմն ունի 54 զոհ, բավականին շատ վիրավորներ, Պաշտպանության բանակի հրամանատարի տեղակալ Արթուր Սարգսյանը ներկայացնելով ռազմաճակատում 3 ընթացած մարտերի մանրամասները հայտարարել է գործողությունների դինամիկան, կիրառված պարազինությունը եւ անձնակազմի քանակը, որը եղել է աննախադեպ։ Հակառակորդն ունի 830 զոհ, խոցված 4 ու 25 ինքնաթիռ, 3 ուղղաթիռ, 17 անօթաչու թռչող սարք, ոչնչացվել է նաեւ հրետանային դիվիզիոն։ Ուշագրավ է, որ հակառակորդի սպանված պայի մոտ հայտնաբերվել է իսրայելական ռադիոկայան։ Դրա վերցանման արդյունքում պարզվել է, որ խմբավոր որումները ղեկավարվում են արաբերենով։ 3 ինտենսիվ մարտեր են ընթացել ամբողջ ռազմաճակատով մարտական գործողությունների դինամիկան կիրառված սպառազինությունը, ռազմատեխնիկան եւ անձնակազմի քանակը եղել է աննախադեպ, հատկապես հյուսիսային եւ հարավային ուղություններով, հայտնեց Պաշտպանության բանակի հրամանատարի տեղակալ Արթուր Սարգսյանը։ Մարտավարական եւ մարտավարական իրադրությունում էական փոփոխություններ չեն գրանցվել։ Գիշերվա ընթացքում լարվածությունը մի փոքր թույլացել է, սակայն հրետակոծումները շարունակվել է անընդմեջ։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները իրենց առջև դրված խնդիրները կատարել են փայլուն և անթերի, ձախողելով հակառակորդի առաջխաղացման բոլոր փորձերը։ Անհաջողություններ կրելով այս անգամ եւս թշնամին թիրախավորել է հայկական բնակավայրերը եւ խաղաղ բնակչությանը, մասնավորապես Մարտունի, Մարտակերտ, Հադրութ քաղաքները։ Հակառակորդի խոցված սպայի մոտ հայտնաբերվել է իսրայելական արտադրության Թադիր Ամագնիշի ռադիոկայան, որի վերծանման եւ օգտագործման արդյունքում պարզվել է, որ նշված ուղություններով խմբավորումները ղեկավարվում են հիմնականում արաբական լեզվով։ Սարգսյանի տեղեկացմամբ հակառակորդը կորցրել է 39 զրահատեխնիկա, 4 Su-25 ինքնաթիռ, 3 ուղաթիռ, 17 ATS։ Թշնամին միայն 3 ունեցել է 830 զոհ, ոչնչացվել է նաև հրետանային դիվիզիոն։ Ցավոք սրտի հայրենիքի պաշտպանության համար մղող մարտերում իրենց կյանքը զոհաբերել են պաշտպանության բանակի 54 մարտիկներ։ Ցավակցում եմ բոլորիս, վիրավորների քանակն էլ ճշտվում է, ունենք վիրավորներ բավականին շատ։ Դիակների փոխանակմանը վերաբերող հարցին Սարգսյանը պատասխանեց, որ դրա համար պետք է գոնե ժամանակավոր զինադադար լինի, այս պահին հրադադարի միտում չկա։ Թշնամու սահմանագոտում գտնվող զոհերի վիրավորների թիվը ես այս պահին չեմ կարող հայտարարել, քանի որ ճշտման կարիք ունի, դեռ ակտիվ փուլը ընթանում է, հրադադար չկա, որպեսզի մենք կարողանանք այդ ամենի Ֆրանս պրեսի լրագրողը Պաշտպանության բանակի փոխհրամանատարից հետաքրքրվեց, թե ինչ նպատակ ունեն հարվածներն ուղված Արցախի Հանրապետության տարածքում գտնվող այնպիսի քաղաքներին, ինչպիսին է Մարտունին։ Արդյոք սա հայկական կողմին ահաբեկելու փորձ է, հայկական բնակավայրերը, թե որն է նպատակը։ Արցախի պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ գիշերը հակամարտության գոտում իրադրությունը եղել է հարաբերական կայուն լարված։ Այս պահին ճակատային գծի բոլոր ուղություններում մարտական գործողությունները վերսկսվել են։ Իզաբելա Հովանիսյան, Էպիկենտրոն։ Հրապարակվել են հայրենիքի սահմանները պաշտպանելու ընթացքում զոհված զինծառայողների անունները։ Գալստյան Սևա Կարայիկի, Պետրոսյան Էդվարդ Մամվելի, Ղարիբյան Տիգրան Համբարձումի, Սադոյան Մեխակ Արեստի, Աբրահամյան Արշակ Գագիկի, Հայրապետյան Կարեն Խաչիկի, Գալստյան Էդգար Արթուրի, Բաղդասարյան Խաչիկ Կարենի, Հովանիսյան Վահրամ Գեղամի, Խաչատրյան Վահրամ Տիգրանի, Ավանասյան Սիմյոն Հրաչյայի, Ստեփանյան Գրիգոր Վահրամի, Հովանիսյան Էդգար Գրիշայի, Մինասյան Ավետիք Համլետի, Չիլինգարյան Արծրուն Ռաֆիկի, Հարությունյան Արսեն Սամվելի, Ոսկանյան Լյովա Գուրգենի, Ճաղարյան Նարեկ Հենրիկի, Չոբանյան Յուրա Վրեժի, Մանուկյան Արշամ Նելսոնի, Խաչատրյան Էմիլ Բաքրատի, Հարությունյան Պատվական Վաչագանի, Բակունց Վահե Վահագնի, Հովանիսյան Աղվան Ցոլակի, Հարությունյան Հարություն Սերգեյի, Ազարյան Հրանտ Սիմյոնի, Սերգոյան Կորյուն Մնացականի, Ավետիսյան Սլավիկ Նիկոլայի, Ղազարյան Դավիթ Վանիկի, Գևորքյան Արշակ Շահենի, Մկրտչյան Վահե Արմենակի,
Աբրահամյան Սերյոժա Կարենի, Մուրադյան Արսեն Անդրանիկի, Իվանյան Դավիթ Վյաչիսլավի, Հովսեփյան Կարեն Համլետի, Նաջարյան Արամ Արմենի, Մովսիսյան Վիգեն Խաչատուրի, Թորոսյան Սերոփ Անդրանիկի, Վարունց Էրիկ Արամի, Դանիելյան Գրիշա Արմենի, Ալավերդյան Հարութ Մանվելի, Համբարձումյան Դավիթ Գեղամի, Ավետիսյան Դավիթ Հովանեսի, Բեգլարյան Արտաշես Վագիֆի, Բեջանյան Ռոբերտ Գուրգենի, Սահակյան Ռոման Սաշիկի, Մելքումյան Վիգեն Արտյուշայի, Ասրիան Արթուր Արմենի, Ավետիսյան Լևոն Համբարձումի, Բադալյան Վյաչեսլավ Սամվելի, Հովանիսյան Գագիկ Հովանեսի, Փալիկյան Արկադի Հայկազի, Բուղադարյան Արման Գագիկի, Սահակյան Հովիկ Արտաշեսի, Պահեստազորային Մովսիսյան Վիգեն Գյորգի. Արցախի նախագահի հրամանագրով ոսկե արծիվ շքանշանի եւ Արցախի հերոս բարձրագույն կոչմանը արժանացել լեգենդար հրամանատար Կարեն Ջալավյանը։ Դեռևս Արցախյան գույամարտից եւ ապրիլյան պատերազմի օրերից Եղնիկների քյոխ Մականվան Փայտնի հրամանատարը իր հերոսական ուղին շարունակել է նաեւ սեպտեմբերի 27-ից հակառակորդից անձազերծած մարտական գործողությունների ընթացքում։ Ջալավյանը ղեկավարությամբ գրավել է ստրատեգիական բարձունքներ, հակառակորդը կրել է մեծ կորուստներ։ Պարգևատրման խորհրդանշական արարողությունը տեղի է ունեցել մարտական կառավարման կենտրոնում պաշտպանության բանակի բարձրագույն հրամանատարական կազմի ներկայությամբ։ Մենք ականատեսն ենք եղել լեգենդար Եղնիկների հերոսական մարտական գործողությունները, որի արդյունքում ոչ միայն գրավել են անհրաժեշտ ստրատեգիական բարձունքներ, կետեր, այլ նաև հակառակորդին կարողացել են պատճառել բավականին մեծ կորուստներ։ Տեսնելով ընդամենը րոպեներ առաջ կատարված սխրանքը, որոշել եմ լեգենդար հրամանատար Կարեն Աղասի Ջալավյանին պարգևատրել Արցախի հերոս բարձրագույն կոչմամբ։ Ուզում եմ ծափահարել և ողջունել բոլորին։ Ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել բոլոր զինվորներին, սպաներին։ Այս պարգևը բոլորինն է։ Իհարկե մենք բոլորի սխրանքը արգելում ենք, բայց ես չէի կարող սպասել, տեսնելով այն ինչ կատարվել է այսօր։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել, խոնարհվել բոլորիդ առջև, հատուկ պարոն Ջալավյան, ձեր առջև։ Ձեր սխրանքը, ձեր կատարածը հայ ազգը դեր շատ երկար ժամանակ հիշելու ու գնահատելու է։ Մարտունիում հակառակորդի հրետակոծությունից վիրավորում ստացած ֆրանսիացի լրագրողներն այսօր առավոտյան Ստեփանակերտից տեղափոխվել են Երևանի Երևանի բժշկական կենտրոն։ Այստեղ նրանց դիմավորել է Հայաստանում Ֆրանսիայի դեսպանը։ Արդեն հիվանդասենյակում Լեմոնդի թղթակիցները պատմել են տեղի ունեցածը եւ իրենց ինքնազգացողության մասին։ Բուժկենտրոն ժամանելուց մոտ 1 ժամ անց նրանք մեկնել են Զվարթնոց օդանավակայան, որտեղից Ֆրանսիայից ժամանած հատուկ սանիտարական օդանավով վերադարձել հայրենիք։ Երևանի բժշկական կենտրոնի բակում հավաքված բուժանձնակազմը դիմավորում է Արցախից ֆրանսիացի լրագրողներին բերող ուղղաթիռներին։ Ֆրանսիայից հատուկ օթանավ է ուղարկվել Երևան Լեմոնդի թղթակիցներին հայրենիք տանելու համար։ Մինչ այդ բուժհաստատությունում ֆրանսիացի լրագրողներին դիմավորում է Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Ջոնաթան Լակոթը։ Տեղի ունեցածն անհանգստացնում է ոչ միայն մեզ, այլև ամենաբարձր մակարդակում Ֆրանսիայի իշխանություններին։ Սա ցույց է տալիս Լեռնային Ղարաբաղում տիրող ցանր իրավիճակը, ինչպես մեր լրագրողների, այնպես էլ այնտեղ բնակիչների համար, որոնք այժմ ամեն օր ենթարկվում են հրետակոծման։ Մեր երախտագիտությունն ենք հայտնում բոլոր նրանց, որոնք ներդրում են ունեցել մեր լրագրողների բուժման գործում։ Բուժկենտրոնում լրագրողների առողջական վիճակի գնահատումը իրականացվել, ցուցաբերվել է մասնագիտական օգնություն։ Վիճակը բավարար է։ Եթե Ֆրանսիա տեղափոխվելու չլինի, Հայաստանը ի վիճակի էր, չէ՞։ Իհարկե, միանշանակ։ Ղարաբաղի հիվանդանոցը կենտրոնական, հյուրակապի հիվանդանոցը լավ մասնագետներով հագեցված, այնտեղ էլ ամեն ինչ մակարդակի վրա, այնպես որ չկասկածի։ Ամեն ինչ, ամենաբարձր իրադարձությունները բարձր որակով կատարվում։ Արդեն բուժսենյակում ֆրանսիացի լրագրողները պատմում են տեղի ունեցածի ու իրենց ինքնազգացողության մասին։ Ասում են, պատերազմ առաջին անգամ չէ, որ լուսաբանում են։ Փորձել են հնարավորինս զգույշ լինել, պատասպարվել։ Աշխատանքի առաջին օրն էր, որ Արցախում էինք։ Ցանկանում էինք տեսնել Մարտունին հասցված վնասները, հանդիպել վիրավորների հետ։ Հանկարծակի հրետակոծությունից վիրավորվեցինք, չհասկացանք, թե ինչպես եղավ։ Պարոն, vous remercie
Լմոնդի մյուս լրագրող Ալան Կավալը հեռախոսով հարազատների հետ է զրուցում ու փոխանցում նրանց երախտագիտությունը իր կյանքը փրկելու համար։ Պատերազմներ նախկինում եւս լուսաբանել եմ, նման դեպքն անսպասելի չէր։ Ընտանիքս երախտապարտ է հայ բժիշկներին նրանց կատարած մեծ աշխատանքի համար։ Բուժհաստատություն էր այցելել նաև մարդու իրավունքների պաշտպանը, նրա խոսքով լրատվամիջոցների հանդեպ հակառակորդի ոտնձգություններում կան ռազմական ու մարդասիրական հանցագործության հատկանիշներ։ Հատուկ զեկույց նույնպես ուղարկելու ենք մեր ակարգավիճակի շնորհիվ միջազգային, թե ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհուրդ, թե միջազգային կառույցներին, եւ ավելին ասեմ, այսօր նաեւ աշխատանքային խումբ, հատուկ աշխատանքային խումբ կա, հատուկ հաղորդում եմ ուղարկել, երբեւե այդպես բան չի արել, առիթը չի եղել բնականաբար այդ վարձկանների հետ։ Ֆրանսիացի լրագրողների ժամանումից մոտ 1 ժամ անց նրանց տեղափոխել են Զվարթնոց օդանավակայան։ Այնտեղից էլ Ֆրանսիայի ժամանած հատուկ սանիտարական օդանավով վերադարձել են հայրենիք։ Մեզելի Ստեփանյան, Էպիկենտրոն։ Ռուս հայտնի ռոկերկչուհի Յուլիա Չիչերին անդորն այցելել է Արցախ առաջին գծում գտնվող ռուս լրագրող Սեմյոն Տեգովին աջակցելու համար հայտնվել է ադրբեջանական անօթաչու թռչող սարքերի գնդակոցման տակ։ Նրան հաջողվել է թաքնվել, ինչից հետո երկչուհին որոշ ժամանակ չի կարողացել կապի դուրս գալ գործընկերների հետ։ Ավելի ուշ Չիչերին անմանդրամասներ է ներկայացել War Gonzo նախագծի հետ հարցազրույցում։ Ես ողջ առողջ եմ։ Հարվածը մեր ուղությամբ անօթաչու թռչող սարքից էր, հարվածում էին կամրջի ուղությամբ։ Օթային տագնապ էր հայտարարվել, այդ պահին ընթացքի մեջ գտնվող բոլոր մեքենաները կանգ առան։ Մենք թաքնվեցինք ծածկի տակ, երեխաները, տարեցները նույնպես թաք ստոցներ մտան, ապշած էի։ Յուլիա Չիչերինը նաև երգել է հայ զինվորների համար։ Непосредственно на линии соприкосновения, пока ехали по нам, тоже шли удары, в основном из реактивной артиллерии азербайджанской. Вот Юлия Чечерина добралась до передовой, находимся в бомбоубежище. Скажи, что когда мы сюда заходили, то над нами была радуга. Вот, радуга была над нами. Сейчас будет концерт непосредственно в бункере для ребят карабахских, которые держат оборону республики. Օթային տագնապը լսելուն պես թշնամու կրակի թիրախում գտնվող քաղաքացիները անմիջապես պատասխանում են ապաստարաններում։ Մեր նկարանող խումբը այցելել է Ստեփանակերտի ապաստարաններից մեկը։ Քաղաքի ապաստարաններից մեկն է սեպտեմբերի 27-ից այստեղ են տեղափոխվել կանայք, երեխաները, ասում են բոլոր հարմարությունները կա, հարմարը եւ ամենակարևորը այս պահին անվտանգ են։ Այս փոքրը դեմին անմտանալ է, Այս մինի 4 տարեկան է, մեծը Զիտան։ Անմտի չա։ Այս փոքրը 2-3 չգիտեմ։ Միզային չի լսվում, ապահով քնացեք։ Ապահով։ Չեք վախենում, չէ՞ դու։ Չէ, չենք վախենում։ Մենք հաղթելու ենք, գիտեք, չէ՞։ Հաղթելու ենք։ Մենք հաղթելու ենք։ Դու էլ այդտեղ ես քնում։ Իսկ դու վախենում ես, զայներ լսում ես, թե ապահով ես տես։ Վեր, բեն, որ խփում են, չեմ վախենում։ Մարդիկ այստեղ զբաղվում են իրենց առօրյայով, առավոտյան զարթնում են, հաց են ուտում, ասում են տան նման է, հարմարվել են եւ ամեն ինչ նորմալ է։ Առավոտը երենք են ու զարթրիկ են կանում, կուչիններին էլ խաղում են, մաշինով խաղում են ու նստած ենք, սպասում ենք մեր այոց երեխաների հաղթանակին։ Իրանք շուտով իրանց ոտքով, ձերքով, թե առանց դրա հետ են գնալու։ Մենք հաղթելու ենք, մենք ազատ գիտենք։ Դուրս գալը մի քիչ վտանգավոր է,
բայց դե ինչ արած, մնում ենք հապստարաններում։ Քանի որ մեր երեխեքը լրիվ առաջնագծում են, ազգով, թուփով, ծուփով, լրիվս կանգնած ենք։ Փողել կուտեն, տերևել կուտեն, մեր զինվորներին առողջություն, հաջողություն, էլ ուրիշ ճանապարհ ունենք, թե չէ դառնալու բան չունենք։ Ես ծնվել եմ այս հողում, ու քամուց է շնդողում, պապայրիշ է օջախ, այս քայրենը չեմ թողնի։ Ապրես, Նվեր ջան, ինչ ես դառնալու, որոշել ես, որ մեծանաս։ Ես մեծանամ, կնարվեմ, հայրենիքս պաշտպանեմ, հետո կինենում քսիմների հետ տուն սարքեմ, որ գան ապրեն։ Ադրբեջանի ցանցազերծած պատերազմից մինչև Թուրքիայի վտանգավոր միջամտություն Նիկոլ Փաշինյանը ֆրանսիական հեղինակավոր Լե Ֆիգարոյի հետ հարցազրույցում հերթական անգամ ներկայացել է հայկական կողմի դիրքորոշումը եւ այդ առնչությամբ միջազգային հանրությունից ակնկալվող քայլերը։ Այս ճգնաժամը շատ ավելի լուրջ է, ավելի ճիշտ կլինի այն համեմատել 1915 թվականի ցեղասպանության հետ, երբ կոտորեցին ավելի քան 1.5 միլիոն հայերի։ Անցյալը ժխտող թուրքական պետությունը նորից բռնել է ցեղասպանության ուղին, ընդգծել է Փաշինյանը։ Վարչապետի խոսքով միջազգային հանրությունը պետք է թույլ չտա բռնության տարածում, հակառակ դեպքում հակամարտության հետևանքները դուրս կգան հարավային Կովկասի սահմաններից։ Միջազգային հանրությունը պետք է արագ ներգրավվի թույլ չտալու բռնության տարածումը, վարչապետ Փաշինյանի խոսքերն են ֆրանսիական հեղինակավոր Լա Ֆիգարո պարբերական հետ զրույցում։ Անկարայի հասցեին հնչող մեղադրանքները մեր երկրի ղեկավարը հիմնավորել է նաև միջազգային հանրության քաղաքական գնահատականներով։ Այո, մենք ապացույցներ ունենք։ Ռուսաստանը, Ֆրանսիան եւ Իրանն արդեն իսկ ընդունել են, որ սեպտեմբերի 27-ին թուրքական բանակը ներգրաված է եղել Արցախի դեմ լայնածավալ հարձակման մեջ։ Թուրքիայի բարձրաստիճան պաշտոնյաները հրապարակավ հաստատել են Ադրբեջանին իրենց աջակցությունը ոչ միայն քաղաքական եւ դիվանագիտական, այլեւ ռազմիդաշտում։ Նրանք կիրառում են թուրքական անօթաչու թռչող սարքեր եւ F-16-ներ Լեռնային Ղարաբաղի քաղաքացիական գոտիները ռմբակոծելու համար։ Նիկոլ Փաշինյանի խոսքով թուրքական ռազմական ղեկավարությունն անմիջականորեն ներգրաված է գրոհներ իրականացնելու գործում։ Բացի այդ, Անկարան Բաքու է ուղարկել ռազմական փոխադրամիջոցներ, զինամթերք, ինչպես նաև ռազմական խորհրդատուներ։ Հայաստանի վարչապետն անդրադարձել է նաև աղմկահարույց թեմային՝ Թուրքիայի հովանավորությամբ Սիրիայից վարձկանների ներգրավումը Արցախի եւ Հայաստանի դեմ պատերազմում։ Այս փաստնի դեպ խստորեն դատապարտել են Ռուսաստանը, Ֆրանսիան, Իրանը, ԱՄՆ-ն, ինչպես նաև մի շարք այլ պետություններ։ Մեզ հայտնի է, որ Թուրքիան Սիրիայի հյուսիսում իր գրավյալ տարածքներից հազարավոր վարձկանների է վարժեցրել եւ տեղափոխել։ Այդ վարձկաններն ու ահաբեկիչներն այսօր կռվում են հայերի դեմ։ Մեզ հայտնի է, որ այդ ահաբեկիչները թմրանյութեր են ընդունում, քանի որ նրանց համազգեստների գրպաններում թմրանյութով լի ներարկիչներ են հայտնաբերվել։ Կարող ենք ենթադրել, որ ադրբեջանական կողմի զոհերի 30%-ը արտասահմանից բերված վարձկաններ են։ Ի պատասխան Լա Ֆիգարոյի թղթակցի հարցին մեր երկրի ղեկավարը շեշտել է, որ հենց Թուրքիան է պատասխանատու վերջին էսկալացիայի համար։ Թուրքիայի նպատակը հարավային Կովկասում իր դերն ու ազդեցությունն ամրապնդելն ու մեկդարյա ստատուս քվոն խախտելն է։ Նա երազում է սուլթանությանը նմանվող կայսրություն ստեղծել եւ բռնել է մի ճանապարհ, որը կարող է կրակի տալ տարածաշրջանը։ Վարչապետի համոզմամբ հենց Թուրքիան եւ Ադրբեջանը պետք է առաջինը դադարեցնեն ռազմական գործողությունները, քանի որ նրանք են նախարձակ կողմը։ Լեռնային Ղարաբաղը չի կարող զինաթափվել, քանի որ դա կհանգեցնի ցեղասպանության։ Այնտեղի բնակչությունը կանգնած է էգզիստենցիալ սպառնալիքի առաջ։ Այս փուլում հակառակորդ կողմը գրոհները դադարեցնելու ոչ մի նշույլ ցույց չի տալիս։ Նույնիսկ վստահ չեմ, որ Ադրբեջանը վերահսկում է իր հետ կողք կողքի կռվող ահաբեկիչներին։ Իբրև հակամարտության ողջամիտ հանգուցալուծում վարչապետը մատնանշել է ԵԱԿ-ը Մինսկի խմբի ձևաչափը եւ նշել, որ միջազգային հանրությունը պետք է ակտիվորեն ներգրավի ագրեսիայի դադարեցմանը։ Լա Ֆիգարոյի հարցին, թե այս ճգնաժամն ավելի ծանր է, քան 2016 թվականի ճգնաժամը, Փաշինյանը պատասխանել է. Այս ճգնաժամը շատ ավելի լուրջ է։ Ավելի ճիշտ կլինի այն համեմատել 1915 թվականի 20-րդ դարի առաջին ցեղասպանության հետ, երբ կոտորվեցին ավելի քան 1.5 միլիոն հայեր։ Անցյալը ժխտող թուրքական պետությունը նորից բռնել է ցեղասպանության ուղին։ Աշխարհը պետք է գիտակցի, թե ինչ է տեղի ունենում այստեղ։ Միջազգային հանրությունը պետք է արագ ներգրավվի թույլ չտալու բռնության տարածումը։ Հակառակ դեպքում, ըստ վարչապետի, այս հակամարտության հետևանքները դուրս կգան հարավային Կովկասի սահմաններից։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել ԵԱԿ-ի Միսկի խմբի համանախագահ երկրների առաջնորդների համատեղ կոչի վերաբերյալ, ողջունելով փաստը, որ համանախագահ երկրների առաջնորդների մակարդակով խստորեն դատապարտել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում ուժի կիրառումը, մեր երկրի ԱԳՆ-ն հայտարարում է, որ Հայաստանը շարունակելու է հակադարձել Արցախի դեմ ագրեսիային, պատրաստ լինելով աշխատել հրադադարի ուղղությամբ։
Մենք ողջունում ենք այն փաստը, որ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրներն առաջնորդների մակարդակով խստորեն դատապարտել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում ուժի կիրառումը։ Հայաստանը շարունակաբար մերժել և դատապարտել է Ադրբեջանի կողմից ուժի կիրառումը կամ ուժի կիրառման սպառնալիքը և Թուրքիայի անմիջական ներգրավումը Հայաստանի և Արցախի դեմ մարտական գործողություններում։ Ադրբեջանի և Թուրքիայի միասնական ագրեսիվ գործողությունները և օտարերկրյա ահաբեկիչ զինյալների ներգրավումը խաթարում են տարածաշրջանային անվտանգությունը և խաղաղությունը, նշանակալիորեն բարձրացնելով լայնածավալ պատերազմի վտանգը։ Արցախի դեմ այս ագրեսիան պետք է անմիջապես դադարեցվի։ Հայաստանը շարունակում է հանձնարու լինել Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորմանը։ Մենք շարունակելու ենք վճռականորեն հակադարձել Արցախի դեմ այս ագրեսիային, միաժամանակ պատրաստ լինելով աշխատել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների հետ 1994-95 թվականների համաձայնագրերի վրա հիմնված հրադադարի ռեժիմի վերականգնման ուղղությամբ։ Հայաստանը մարդու իրավունքների Եվրոպական դատարանը ներկայացրել Ադրբեջանի կողմից սեպտեմբերի 29-ին միջանկյալ միջոցի կիրառման որոշումը չկատարելու վերաբերյալ նորապացույցներ, հայտնում է Միեդում Հայաստանի Հանրապետության ներկայացուցչությունը։ Ադրբեջանը շարունակում է խախտել մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիան և տիրախավորել քաղաքացիական բնակչության ու բնակավայրերը։ Խախտումները րոպե առաջ դադարեցնելու նպատակով Հայաստանը կդիմի կոնվենցիայով նախատեսված իրավական այլ գործիքակազմերի ևս նշված է մարդու իրավունքների Եվրոպական դատանում Հայաստանի ներկայացուցչության հաղորդագրության մեջ։ Հայկական զինանոցում առկա են բոլոր հնարավոր գերճշգրիտ հեռահաշ միջոցները հակառակորդին լրացնելու և մարտական առաջադրանքը գերազանց կատարելու համար։ Հերթական անգամ հայկական զինուժի կողմից ադրբեջանական տեխնիկայի արգրավել մարտական առաջադրանքն իրագործած զինվորները խոստանում են կանգ չառնել։ Էլի ենք բերելու, ինչքան եղավ, այդքան բերելու ենք, հայտարարել են հայրենիքի պաշտպանները։ Գնդասի վերցրեցինք իշանք ներքև, տեսանք արդեն խրամատի բան են, խրամողը մոտ են, ճամփին են։ Դուում դեղից արդեն սկսեցին կրակել բրեկները։ Հետո որ սրանք փախան, վաշտեն մատար, պարոն կապիտանը նռնական հետ օգնությամբ կանգնեցրեց տեխնիկան, երեքն էլ կանգնեցրեցին։ Մեր նպատակը այն, մենակ հակառակորդի զրահած տեխնիկան խոցելը չէր, մենք պատրաստ ենք հակառակորդի զրահած տեխնիկան նաև արգրավել։ Նել ենք բերելու, ինչքան եկավ ենք բերել մենք, ինչքան հնարություն եղավ մի բան վերցնելու, ապայման վերցնելու։ Տեխնիկան վարտականի պատրաստ չի, բայց ուղարկում են մարդը։ Եվ ընկալքի թերությունները, որտեղ տեղում լուծել է թերությունները, բայց չեն արել։ Ու ուղարկել են մեզ պատարկային տվել։ Հայտնաբերել ենք վրաս։ Եկել եմ հելել խմբի գլուխը, ուրեմն գրանտամետով խփել եմ։ Ռազմական դրության շրջանակներում Արցախի նախագահը որոշում է կայացրել սահմանափակելու Ղարաբաղ Տելեկոմ փակ բաժնետիրական ընկերության կառավարման լիազորությունները։ Կառավարումը վերապահվել է Արցախի էկոնոմիկայի և արտադրական ենթակառուցվածքների նախարարությանը։ Սա իհարկե չի նշանակում, որ մենք խախտում ենք սեփականության իրավունքը, բայց հաշվի առնելով առկա պատերազմական իրավիճակում օպերատորի աշխատանքում արձանագրված խնդիրները և կապի ոլորտի ռազմավարական նշանակությունը պատերազմում գտնվող երկրի և ժողովրդի համար, կառավարումը դարձնում ենք պետական, ասել է Արայիկ Հարությունյանը։ Արցախի նախագահը նաև հայտնել է, որ մինչև 2021 թվականի հունվարի 1-ը կապի ոլորտի բոլոր ծառայությունները անվճար են գործելու։ Սա ելնում ենք ստեղծված իրավիճակից, իհարկե հետագայում մենք պատերազմական իրավիճակից դուրս գալու ընթացքում քննարկում ենք ունենալու հետագա համագործակցությունը սեփականատերերի հետ։ Մենք քարգում ենք սեփականության իրավունքը, որը պաշտպանված է սահմանադրությամբ, բայց նաև իրավիճակը նման պահանջ է մեր առջև դնում։ Մենք ունեցել ենք խնդիրներ, պարոն Օդաբաշյան, իհարկե կա հիմնավորումներ, բայց նաև մյուս կողմից, որպես երկիր, մենք պարտավոր ենք նման իրավիճակները կանխատեսել և ժամանակին քայլեր ձեռնարկել։ Ազգային անվտանգության ծառայությունը տեղեկություններ է ստացել, որ ադրբեջանական հատուկ ծառայությունները անհայտ ճանապարհով ձեռք են բերել Արցախի հեռախոսային ցանցից հեռախոսահամար։ Այդ համարն է 097-77-72-70, որով զանգում են մեր հայրենակիցներին խուճապ առաջացնելու նպատակով։ Միաժամանակ շրջանառվում է նաև ձայնային հաղորդագրություն կեղծ լուրեր տարածելով Արցախում տիրող իրավիճակի գաղտնի քարտեզներ անհետանալու, զոհերի և տեղի բնակչության փախուստի վերաբերյալ։ ԱԱՀ-ն հորդորում է տուրք չտալ նմանատիպ երևույթներին չպատասխանել նման կասկածելի հեռախոսազանգերին և հաղորդագրություններին։
Արցախում վիրավորված զինծառայողը Աստղիկ բժշկական կենտրոնում ամուսնության առաջարկի արել սիրած աղջկան։ Անակնկալի եկած հարսնացուն չի կարողացել զսպել արցունքները։ Հուզիչ տեսարանի մասին տեսանյութը հրապարակել բժշկական կենտրոնը։ Այն պահը, երբ հայկ հաջորդին ամուսնության առաջարկի անում սիրելին, հենց հիվանդանոցում հաղթելու ենք, գրված է տեսանյութինքից։ Ադրբեջանը շարունակում է ոչ միայն պատերազմական գործողությունները, այլև տարատեսակ ստահոտ լուրերի տարածումը, հերթը արդեն հասել է սպորտին։ Ադրբեջանի պրոֆեսիոնալ ֆուտբոլի լիգայի ղեկավարը նույնիսկ նամակ է գրել ֆուտբոլային միջազգային կառույցներին, թե իբր Հայաստանը ռմբակոծում է խաղաղ բնակավայրերը, որի հետևանքով 13-ամյա ֆուտբոլիստ է զոհվել։ Հայաստանի պատասխանը եղել է փաստերով և դիպուկ, Հենրիխ Մխիթարյանը շարունակում է միջազգային հանրության համար բացահայտել Ադրբեջանի վայրագությունները։ Բաքուն հերթական սադրանքն է նախաձեռնել այս անգամ սպորտի ոլորտում։ Ադրբեջանի պրոֆեսիոնալ ֆուտբոլի լիգայի ղեկավար Ռամին Մուսաևը հանդես գալով քաղաքական հայտարարություններով նամակ է ուղարկել UEFA-ի և FIFA-ն, նշելով, թե իբր հայկական կողմը ռմբակոծում է Ադրբեջանի խաղաղ բնակավայրերը, որի արդյունքում իբր զոհվել է 13-ամյա ադրբեջանցի ֆուտբոլիստ։ Ադրբեջանի ֆուտբոլի ֆեդերացիան ապատեղեկատվություն էր տարածել նաև, թե իբր հայերը փորձելու են սադրիչ գործողություններ իրականացնել Եվրոպա լիգայի Լեգիա Ղարաբաղ խաղի ժամանակ, միջդեռ ինչպես պարզվեց, դա ոչ միայն սուտ էր, այլև արդեն փաստ է, որ խաղի ժամանակ ոչ մի սադրանք չի եղել։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան, պահպանելով UEFA-ի և FIFA-ի կողմից նմանատիպ իրավիճակների համար սանվանված կարգավորումները, պատասխան բողոք է ներկայացրել ֆուտբոլի միջազգային կառույցներին, խստորեն դատապարտելով ադրբեջանական կողմի ռազմատենչ դրսևորումները ֆուտբոլում։ Պատասխան նամակում ֆեդերացիան նաև գրել է, որ այս ընթացքում ադրբեջանական զինուժն է ռմբակոծում հայկական բնակավայրերը, որտեղ կառուցվել են ֆուտբոլային դաշտեր։ Դա օրինակ վերաբերվում է Վարդենիսի տարածաշրջանի մեծ մասի գյուղին, որտեղ արհեստական դաշտի կառուցումը հնարավորություն է տվել բազմաթիվ երեխաներին զբաղվել ֆուտբոլով։ Մարդիկ զրկված են բնականոն կյանքով ապրելու, երեխաները ֆուտբոլ խաղալու հնարավորությունից, ինչը կարող է հանգեցնել հումանիտար աղետի, գրված է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի պատասխան նամակում։ Ադրբեջանցիներին տեղն է դրել նաև Հայաստանի հավաքականի և Ռոմայի կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանը։ Հայկական ֆուտբոլի գերաստղը այս անգամ համեմատականներ է նշել հակամարտության հայ-ադրբեջանական ընկալումների միջև։ Հենոն նշել է, որ Ադրբեջանը ստորաբար մշտապես մեզ մեղադրում է իր տարածքի 20%-ը գրավելու մեջ։ Եթե դա Ադրբեջանի համար 20% տարածք է, ապա Արցախի համար դա տուն է, ապրելու իրավունք է, մարդու իրավունքներ են, ժողովուրդ է, մշակույթ, պատմություն, ժառանգություն և ինքնություն։ Ի դեպ, Մխիթարյանն այսօրերին շարունակաբար միջազգային հանրության ուշադրության կենտրոնում է պահում Արցախա-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակը և Ադրբեջանի վայրագությունները։ Այսօրերին բազմաթիվ մարզիկներ նաև անձամբ են մեկնել սահման և մեր զինվորների կողքին պաշտպանում են հայրենիքը։ Արամ Մանուկյան, Էպիկենտրոն։ Հայաստանում եւ Արցախում ռազմական դրության պայմաններում այսօրվանից կգործեն մի շարք համանապակումներ, մասնավորապես համանապակվում է անձանց եւ փոխադրամիջոցների ելքը Հայաստանից դեպի Արցախ, բացառության պաշտպանության բանակի եւ Արցախի կառավարության կարիքների համար իրականացվող փոխադրումների, ինչպես նաեւ բացառիկ անհրաժեշտության դեպքում Հայաստանի կառավարության թույլտվության հիման վրա առանձին դեպքերի։ Արցախին սոցիալական եւ նյութական աջակցության տրամադրման գործընթացը համակարգելու նպատակով վարչապետի աշխատակազմի ղեկավարի գլխավորությամբ ստեղծվել է միասնական շտաբ, որի ներքո 117 հեռախոսահամարով գործում է ռազմական դրության թեղ տեղեկատվական թեժ գիծը։ Այսքանով ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, հաղթելու ենք խաղաղ գիշեր։